մարտական մոտեցեք, հա՞։ Հարապետական նշանակություն ունեցող հուշարձան է։ Այն պահպանվում է
Schiffpapu, Atorini Karusnerov. Chestumam Hatun Postikanusan Hamar. Aister Terreunen und Kochstatum Miain, Atorini Shinarutum. Alkeriakan, Hansa Gordutum. Postikanusun Partavore, Nichamater, Jesper Terreunen und Keriakan Hansa Gordutum. Schenkel, Schiffpapkanum. Darum Rapportori. Ալկանում է ամբող ժողովրդին, ուշարժանները, եթե չեն կարող ուտարվել ժողովրդին։ Ձեզ ուզում եմ նաև տեղյակ ստահել, որ այս շենքը ամբողջությամբ իր սեփականաշնորհման առաջի պահի սկսած Ապորինի է սեփական ուտարումը կատարվել։ Չի ստորագրվել որևիցե համապատասխան պայմանագրի սեփականատերերի հետ, որոնք փոխնելով իրենց փոխարինել են։ Սակայն դա չի ազատում ներկայիս սեփականատիրոջը պատասխանատվությունից, քանի որ երկու անգամ իրեն կուկանելուց հետո իրեն հայտնի է եղել, որ ինքը գործ ունի հուշարձանի հետ։ Սակայն նա կարտելով Հայաստանի Հանրապետության օրենքը առանց համապատասխան նախագծի և առանց համապատասխան թույլտվությունների շարունակել է շինարարությունը և այսպիսով պատասխանատու է այս շենքում կատարված ապօրինությունների համար։ Սա օրենքի պահանջն է։ Ատի ձեր ընկերներս բռնեն։ Քակետներով քարիրացեն դառնան։ Կամ հենց նույն փողոցում երեխներ ունենալ մասին, որոնք ասելիք ունեն։ Մենք միշտ պատրաստենք լսել բնական խոսքի, որը մեզ կհամոզի, որ սա հուշարձան չի և սա հրդաբերելի շուկա է։ Ոչ ենք անում բոլորին միանալ մեզ և մեր հետ միասին պաշտպանել բարձ շուկան։ Եթե մենք կորցնում ենք մեր մշակութային կողմերը, մենք կորցնում ենք մեր մշակույթը և որպես ազգ կկործանվենք ու կվերանանք երկրի երեսից։ Նման դեպերով վաղ մենք կորցնենք մեր բոլոր պատմամշակութային հուշարձանները։ Վաղը ինչ-որ մի օլիգարխ կհամարի, որ չմիացնի մայր տաճարի մեր ազգը,